Արդեն մի քանի օր է, ինչ ամբողջ համացանցը քննարկում է Երգիջերի Կարապետյանի և գեղեցկուհի Սվետլանա Իշխանյանի հարսանիքը։ Զույգի գեղեցիկ հարսանիքը օրինակ է դարձել շատերի համար, քանի որ ամեն դետալ արված է շատ ճաշակով և ժամանակին համապատասխան։ Սվետլանան Instagram-ում բավականին մեծ լսարան ունի, և ոչ հաճախ, բայց ժամանակ առ ժամանակ իր ընտանիքի անդամների հետ հրապարակումներ է անում։ Այսօր ձեզ կներկայացնենք Էրիկի գեղեցկուհի Կապուտաչա Զոքանչին։ Լուսանկարներից երևում է, որ Սվետլանան ակնհայտ նման է իր մայրիկին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։